Պահպանի ջեհույս հավատացյալների Քրիստոս Իջևանի հոգևոր հովիվ Տեր Սիմոնը աղոթում է, հետո բարի ճանապարհ մաղթում քաղաքացիներին։ Նոեմբերյան Իջևան Բերդ ճանապարհի խաչմերուկում է մայիսյան կամուրջը, որտեղից սկսվում է քայլերթը դեպի Երևան։ Հավաքվածներն ասում են, վայրը խորհրդանշական է։ Քիչ այն կողմ վերևում են թումբը, որ Երևում է, այդ թումբը այսօրվա վարչախմբի ղեկավարը երազում է հանձնի նվիրի Ադրբեջանին։ Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Նազարյանը պնդում է. Իշխանությունը չեն թողնելու խախտել Տավուշի սահմանները։ Այս տարածքը հանձնելուց հետո մենք կտրվելու ենք, այսինքն լավագույն դեպքում թույլ տվություն ենք ստանալու Ադրբեջան գնալ դեպի Ադրբեջան եւ Շամշադին, Նոեմբերյան եւ Վրաստան բացառապես միայն ադրբեջանցի զինվորի բարի կամքի դեպքում։ Քայլարշավի մասնակիցների առաջին կանգառը Իջևանն է։ Քաղաքում նրանց միանում են նաև պատերազմում զոհվածների հարազատները։ Ծաղիկներ են խոնարում զինվորի հուշարձանի մոտ։ Աչաջուրցի այս տղամարդը Փաշինյանի ապրիլ 24-յան ուղերձը կարդացել է, թե իշխանությունը հույս ունի, թուրքական կողմի ձգտումներն անկեղծ են ու հարաբերությունները կկարգավորվեն։ Հայտնի ֆիլմը Ձորի Միրո։ Երբ քերմանոգն ասում աչքեմ բացել Օսմանցու զուլումն են տեսել։ Ես հայ եմ ու թուրքին թշնամին։ Կողբեցի Ղուլիջանյան կարապետը Արցախի դրոշը սրտին հասկացել է, այլ տարբերակ չի մնացել։ Իշխանությանը ինչպես վերել են, այնպես էլ պետք է ճանապարեն։ Այսօր Դիլիջան կհասնեն, վաղը նորից կբռնեն Երևան տանող ճանապարհը։ Դե իրանք հուշել են դա, մեզ ասել են, որ եկել ենք այդ ձևով, այդ ձևով պետք է գնանք։ Հիմա թե կգնան, չեն գնա, արդեն կախված է ժողովրդից։ Մեռավ Թուրքիա։ Սևադան է շատերը, որ նախորդ տարի Իլհամ անունով ավանակին խորհրդարանի շենքի մոտ էր բերել, պնդում է, իր ու Իլհամի առաքելությունը դեռ չի ավարտվել։ Այս պահին էշի տեղակայումը, էշի ապրելակերպը բանը թաքցնում ենք, որպեսզի խուսափենք ավելորդ խնդիրներից, նա մանավանդ, որ իշխանությունները ամեն գնով ուզում են ամեն ճանեն, որպեսզի էշին պատժած լինի։ Քայլերթի ժամանակ մեքենաներում եղած մարդիկ միացնում են ազդանշանը, այդպես իրենց աջակցությունն են հայտնում։ Գայանե Մովսիսյան, Գայանե Բալայան, Աշոտ Մնոյան, Հայլուր։